Ծառատուն կսկսվեց գյուղի հրապարակից եւ շարունակվեց մինչեւ գյուղի ներքևի հատվածը։ Շաբաթօրյակին եւ ծառատունքին մասնակցելու համար հայրենի գյուղում էին հավաքվել տարբեր քաղաքներում բնակվող շնողեցիները։ Համայնքապետի հետ միասին միջոցառման նախաձեռնողներից մեկն էլ Արմեն Մելիքսեթյանն է։ Նա Հովիկ Մելիքսեթյանի որդին է ու մանունով կոչվում է շնողի միջնակարգ դպրոցը։ Ցանկանում ենք ամեն ապրիլի 3-րդ շաբաթ օրը ենթադրենք, որ գյուղում հավաքվեն Երևանաբնակ, Լենինականաբնակ, Կիրովարականաբնակ շնողնեցիները, որպեսզի կապ իրենց գյուղի հետ չկորչի, որպեսզի ավելի համախմբված լինենք, ավելի մեկս մյուսին սատար լինենք եւ գտանք, որ առաջինը սկսենք երևի ծառատունքից։ Շնողի միջնակարգ դպրոցի տնօրենը նշում է, որ աշակերտները մեծ հաճույքով են մասնակցում ծառատունքին։ Բարձր դասարանի աշակերտները իրանք ցանկություն հայտնեցին ինձ, իրանց մասնակցությունը ունենան գյուղի այս հայրենանվեր աշխատանքին ծառատանքմանը։ Եթե ցանկություն ունեն այսօր ծառատանքման, նաև ցանկություն կունենան այս ծառերը պահպանելու, որ այդ ծառերին երկար կյանք տան, որ ծառերն էլ մեզ կյանք տան։ Մենք իրենք այնպես ենք սարքելու, որ հետո ջուրացենք, ինքը ջուրը ծծում է ու արմատակալում է, ինքը մեծանում է հետո։ Մենք պիտի ջրենք, որ ծառը մեծանա եւ մի քանի տարի հետո արդեն մենք կհիշենք, որ այս ծառը մեր տնկած ծառն է։ Թումանյանի անտարտնտեսության ավագ անտարապետը կարծում է, որ 80%-ով կպչողունակություն կապահովվի։ Ընդհանրապես որոշումը կայացրել ենք մեծ ծառեր տնկել, որովհետև անասունները կարող ավնասեն, այդիսկ պատճառով մեծ ծառեր ենք նախատեսել տնկելու համար։ 4 տարեկան են այս ծառերը, իսկ կպչողականությունը բարձրացնելու նպատակով որոշվել է շաբաթ 1 անգամ անպայման ջրել։ Ցիստեր կա, որ մեքենայով պետք է բերենք ջրենք։ Ընդհանուր առմամբ ծառատունքի մասնակիցները մոտավորապես 400 շագանակենի տնկեցին։ Գոհար Ոսկանյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։